Առանց ամաչելու եկել եթերում, ինչ լոլոներ ես ասում, ՊՆ նախարար եղածդ վախտը ծառայել եմ հադրութում, ասեմ որ, Արսեն Սարգսյանի կոշտ պատասխանը Սերժ Սարգսյանին։ Արսեն Սարգսյանը Facebook-յան իր էջում գրել է. «Չեմ նայել եւ չեմ էլ ուզում լսել, թե ինչ էիր խոսում, ուղղակի հարց ունեմ. 10 տարի նախագահ էիր, ինչ էիր բանակցում Արցախի Հանրապետության անկախությունը, բայց ինչու՞ չճանաչեցիր»։ Դրանից առաջ վարչապետ էր, առավել առաջ պաշտպանության նախարար, ինչ է կարել, քո թայֆով Արցախի եւ ի վերջո երկրի պարիսպները, սահմանները ամուր պահելու նպատակով։ Մենակ չասես քո լեզվով, իսկյանդար, բայց ինչ է այդքան տարի թուրքը Ադրբեջանը զինվեց, նոր տեխնոլոգիաների նոր սերնդի զենքերով դու քո ՀՀԿ-ականների հետ ինչ արեցիք իմ երկրի եւ իմ ժողովրդի անվտանգությունը ապահով լինելու համար։ Հա, չմոռանամ, դրանից էլ առաջ ԱԱՑ պետ ես եղել, ինչ ես արել, այժմ առանց ամաչելու էլ եկել ես եթերում, ինչ լոլոներ ես ասում։ ՊՆ նախարար եղած այդ ժամանակ ծառայել եմ հադրութում, նայի չսկսեմ խոսել զինվորի հիգիենայից, վերջացրած զենքից, սննդից, յուրաքանչյուր բան մեր աչքի առաջ է եղել, մենք ենք տեսել, մեր մաշկի վրա ենք զգացել, եւ այժմ փորձում ես սքի եւ վշտի մեջ գտնվող ազգին եւ ժողովրդից քո հեքիաթները պատմել։ Գողն առաջինն է գոռում բռնեք գողին, ով կարող էր փակ հանդիպմանը ձայնագրել Լուկաշենկոին, իսկ հետո հրապարակել։ Վերջին հարցազրույցի ժամանակ Սերժ Սարգսյանը մեղադրեց ներկայիս իշխանություններին արտահոսքեր կազմակերպելու համար միաժամանակ շեշտելով, որ իր ձեռքի տակ ունի բանակցային բոլոր փաստաթղթերը, համանախագահների բոլոր առաջարկությունները, բայց կոռեկտ չի համարում դրանք հրապարակելը։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է ՀՀ վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյանը, շարունակելով. Առաջին, իսկ պատերազմից հետո Երևանում Լուկաշենկոյի 5 միլիարդ դոլարի առաջարկության ձայնագրությունով հրապարակեց, ով արտահոսք տվեց, ով կարող էր փակ հանդիպմանը ձայնագրել Լուկաշենկոին, իսկ հետո հրապարակել։ Միայն չասեք, թե հենց ինքը Լուկաշենկոն է ինքն իրեն ձայնագրել եւ 44 օրյա պատերազմից հետո հրապարակել։ Երկրորդ, 2020 թվականի հունիսին Աժանախնդրական քարոզարշավին իմ քայլը խմբակցության փակ նիստի հանդիպման ժամանակ վարչապետի ելույթի ձայնագրությունով հրապարակեց Սերժը։ Սերժ Սարգսյանի ընդհանուր քմծիծաղի արժանի այս մեղադրանքը ժողովրդական մի լավ խոսք է հիշեցնում. «Գողն առաջինն է գոռում, բռնեք գողին»։